Հայկական կողմի փողզիջումը Լեռնային Ղարաբաղի չճանաչումն է, հայտարարել է նախագահ Սերժ Սարգսյանը, հակադարձելով Deutsche Welle-ի դիտարկմանը, թե Երևանը խոսում է Ղարաբաղի ժողովրդի ինքնուրույն ճակատագրի մասին, միաժամանակ սակայն չճանաչելով ինքնահռչակ հանրապետությունը. Եթե մենք ճանաչում ենք Լեռնային Ղարաբաղի անկախությունը, ապա էլ ինչի շուրջ պետք է ընթանան բանակցությունները։ Մենք չենք ճանաչում Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը, որպեսզի ավելորդ չբարդացնենք իրավիճակը։ Գերմանական լրատվամիջոցին տված հարցազրույցում բացատրել է նախագահը, ով նախորդին Երևանում զգուշացրել էր, որ լայնածավալ ռազմական գործողությունների դեպքում Հայաստանը ճանաչելու է Ղարաբաղի անկախությունը։ Բեռլինում տված հարցազրույցում Սերժ Սարգսյանը հայտարարել է, թե ռազմական գործողություններն անակնկալ չսկսվեցին, տեղի ունեցավ այն, ինչ պետք է տեղի ունենար, ասել է Հայաստանի ղեկավարը, պնդելով, որ դեռ 3 տարի առաջ է Ադրբեջանը հրաժարվել կարգավորման հիմնարար երկու սկզբունքներից, կենտրոնանալով բացառապես տարածքային ամբողջականության վրա։ Սա անհնար է։ Գերմանական լրատվամիջոցը հետաքրքրվել է Լեռնային Ղարաբաղ խաղաղապահ ուժեր, օրինակ ռուսական զորք մտցնելու մասին։ Մենք երբեք դեմ չենք դրան, բայց մենք համարում ենք, որ խնդիրը պետք է կարգավորվի համապարփակ։ Ընդհակառակը, մենք համաձայնվել էինք ստորագրել այն փաստաթուղթը, որը ենթադրում էր կարգավորում, համապարփակ կարգավորում, և այդ փաստաթուղթը ենթադրում էր նաև խաղաղապահների տեղադրում շփման գծի ողջ երկայնքում։ Հայաստանի նախագահը հայտնել է, որ կրակի դադարեցման նախաձեռնողը եղել է Մոսկվան միջազգային հանրության աջակցությամբ։ Ադրբեջանցիները մեծ կորուստներ կրեցին, բացի այդ Ռուսաստանի գլխավոր շտաբի պետը զանգահարեց հայաստանցի իր պաշտոնակցին, տեղեկացնելով, որ ադրբեջանցիները համաձայն են այդ հարցով Մոսկվայում հանդիպել հայկական կողմի հետ, ասել է Սարգսյանը։ Շարունակելով Ռուսաստանի թեման, Deutsche Welle-ն ևս անդրադարձել է ադրբեջանին զենքի վաճառքին, Սերժ Սարգսյանին հիշեցնելով, որ Մոսկվան Երևանի ռազմավարական դաշնակիցն է։ Ես երբեք չեմ ասել, որ Ռուսաստանը մեր հովանավորն է։ Ընդհակառակը, ես Երևանում հայտարարել եմ, որ մենք չունենք հզոր հովանավորներ։ Երբեք Ռուսաստանը մեր նկատմամբ նույն դերակատարությունը չի ունեցել, ինչպիսի դերակատարություն ունի և ունեցել է Թուրքիան Ադրբեջանի հանդեպ։ Երկրորդ, մենք մշտապես, այո, ու նաև հրապարակավ դեմ ենք արտահայտվել Ռուսաստանի կողմից զենքի վաճառքին Ադրբեջանին, բայց մշտապես եւ հայտարարել ենք, եւ դա իրականություն է, որ Ռուսաստանը մեր ստրատեգիական գործընկերն է, մենք ռազմավարական դաշնակիցներ ենք, մենք ունենք ստորագրված պայմանագիր։ Սերժ Սարգսյանն ասել է, որ չնայած Ադրբեջանի պնդումներին, Մինսկի խմբի ձևաչափի փոփոխությունը ոչինչ չի տա, հատկապես որ նախագահող երկրները, Ռուսաստանը, Ֆրանսիան և Միացյալ Նահանգները բավարար միջոցներ ու հնարավորություններ ունեն ազդելու Լեռնային Ղարաբաղում զարգացումների վրա։